օգնել ազգային անվտանգության ծառայության։ Սրբազան հայր, ինչ է կատարվում։ Սրբազան ջան, Սրբազան պետք է Ես էլ մտահոգվել էի, ասում եմ, Հարությունին ինչպես պիտի տամ։ Սրբազան ձեզ կալանավորում են։ Չգիտեմ ինչ են անում։ Ինչի համար։ Էս իմ տունն է, ես տեն եմ ապրում, թողած եմ իմ տունը։ Չեն համբերում։ Հələ մի բան ճամփա տուր ասել։ Նա ճամփա տուր, ինչ է թողում, թողեք ասել, ես իմ տունն է, ես տեն եմ ապրում։ Всё, ո՞րն է։ Հա թողեք մի հատ Նա 15-ի համար չեք թողնում։ Հա մի հատ թողեք Սրբազանի մի հատ տեսնենք։ Մի հատ թողեք Սրբազանի։ Սրբազան! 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 Նա ճամփա Բարձրացրու։ Մի րոպե, մի բայկ էլ մի հատ Սրբազանի երկու բարձրացան, հասկացան։ Սպասում է, բանը պիտի մատում մի հատ։ Հերիք ա։ Ներկա ով է որոշի Մի րոպե։ Մենք ենք որոշել։ Ոչ մեկը, օրինքով կարա չթողա։ Ես հիմա չեմ թողում։ Ոչ չեմ թողում, ինչ ինքով չես թողել։ Հələ մի վայրկյան ինչ ինքով չես թողել։ Մի վայրկյան հələ։ Մի րոպե, Ինչ ինքով չես թողել։ Ինչ ինքով չես թողել, քեզ ասում եմ։ Բրդում է բեր բա ենթարկի։ Ոչ լարված։ Թող Սրբազանը պիտի տենա։ Մի րոպե, թող տենա։ Հələ մի վայրկյան։ Մի վայրկյան բար։ Հայ նստացեք մի հատ։ Ինչ ինքով չես թողել, օրենքն ասա։ Նիկոլն ասել է, ինչ ասեմ, պիտի անեք, անում եք։ Արթուր, հանգստա։ Հետո ինչ պատասխան եք տալու ձեր երեխեքին։ Արթուր, հանգիստ, Մի վայրկյան հանգիստ չի։ լսի։ Դրա ինքով մի հատ։ Հանգստացի, Արթուր, նա հանգստացի։ Արթուրը հանգիստ է, ճամփա թող։ Արթուր, հանգստացի։ Մեզ ոչ մի բան, ոչ կալանք, ոչ էլ մնացած բան, մեր այս ճանապարհից կարող է դուրս բերել։ Չարիք, լավ լսի։ Ինչ էլ որ սարքել լինես, ինչ էլ որ ուզում ես անել, քեզ շատ քիչ ժամանակ է մնացել։ Դիմացի կգանք։ Նիկոլ դավաճան! Նիկոլ դավաճան! Նիկոլ, հողատուր, Նիկոլ, մարդասպան։ Արա սպասես մարդու մի հատ հաջող անեմ, արա։ Ոչ մեկի հետ արայում մի խոսացեք էլ։ Ոստիկաններ։ Մի րոպե, ինչ ունես ինձ բրդես, արա։ Ինչ ես բրդեմ ինձ, արա։ Ինչ ես բրդեմ։ Հրաման ես ստացել Նիկոլից, արա։ Նիկոլից հրաման ես ստացել։ Նիկոլից։ Խոսում եմ, ասում եմ։ Ենով այս բրդի, արա։ Մեքենայի կողքերով։ Աղբոր պես անա։ Արտուրն ուր է։ Արտուր մի վայրկյան, հեսա միասին գնում ենք։ Դավաճան հայրենիքն է։ Ժողովուրդ։ Ասելիք, ինչ ասեմ, ժողովուրդ ջան։ Ինչ էին փնտրում, ինչ Հերթական շոուներ, հերթական շոուներ։ Սամո, Սամո։ Հիմա Ոչ մեկ չի կարող ասի ինչինքով, չեն ասում ինչինքով։ Ձեզ էլ են փորձում Այո, Ինչ ահաբեկչություն պիտի անեիք այստեղ, ինչ որ հակատանկային բաներ պետքա բերենք, տանկերը պայթեցնենք, տենց ձևակերպում են։ Այսինքն Բագրատ Սրբազանն էլ են կալանավորել ձեր Չգիտենք, ես չգիտեմ, հիմա մեզ կալանավորում են, թե Տնից չէ։ ինչ են տարել էս։ Չգիտենք, ոչ մի կարևոր։ Բան ինչու եք քրեել։ Նորմալ է, ժողովուրդ։ Մի հրել, վերագրողի Ժողովուրդ, իրավունք թողեք ունի թող անեն, աշխատել։ նորմալ է։ Բայց ինչ ինքով եք տանում։ Ախր բերանները որ փակած տանում եք, մենք ուզում ենք հիմքեր լսել։ Կասեք ինչ ինքով եք տանում։ Հակատանկային պայթեցնում, մասային տանում են, ժողովուրդ։ Կասեք ինչ ինքով եք տանում, կասեք ինչ ինքով Լավ, եք տանում։ ժողովուրդ, լավ։ Կխոսեք։ Ամուր եղիր։ Ժողովուրդը շարգացեք։ Քննչական կողմ, այստեղ աշխատակիցներից մեկը հորդորեց դիմել քննչական կոմիտե։ Հարգելի հեռուստադիտողներ, քիչ անց դիմակավորված անձինք բերման ենթարկեցին Բագրատ Սրբազանին և նրա աջակիցներին, սակայն հրաժարվում են որևէ կերպ մեկնաբանություն տալ, թե ինչ հիմքով են բերման ենթարկում Սրբազանին։ Քննչական։